Հայաստանի արտգործ նախարար Զորաբ Մնացականյանը հերքեց այդ հայտարարությունները, նշելով, որ 14 թվականից հետո բանակցային սեղանին հայտնված փաստաթուղթ ներկայումս չի քննարկվում։ Նաև առանձին պատգամավորներ են, հա, այսպես պատասխանել, ինչ որ մեղքեր բարդել նախկին իշխանությունների վրա։ Հա, հիմա ձեր կարծիքով, նախ ինչի էի ասում Լևոն Տեր-Պետրոսյանի մասին, անդրադառնանք նորից, որովհետև ըստ կարծիքների Նիկոլ Փաշինյանը Արցախյան հիմնահարցի, Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի լուծման հարցում շարունակում է Լևոն Տեր-Պետրոսյանի վարած քաղաքականությունը կամ պատերազմ կամ խաղաղություն հոդվածում արտահայտված հայտնի մտքերը։ Այդպես է թե ոչ, եւ ձեր կարծիքով ինչու Լավրովը արդյոք նախ ինչով էր պայմանավորված Լավրովի այդ հայտարարությունը, ինչ ուղերձ էր պարունակում, կարելի է արդյոք դա գնահատել որպես ճնշում Հայաստանի նկատմամբ, եւ ինչու հենց այս Դաշնակցության բյուրոն 3 շատ հստակ հայտարարություններ արել այս կապակցությամբ, որտեղ շատ պարզ շարադրված է մեր դիրքորոշումը։ Նախ ընդհանրապես գիտեք, որ Դաշնակցությունը անցնող 30 տարվա մեջ ունեցել է մեկ կարևոր գլխավոր կարգախոս. պետք է զարգանանք չզիջելով։ Ուրախությամբ պետք է ասեմ, որ մեր հասարակության ճնշող մեծամասնությունը առաջնորդում է այս գաղափարախոսությամբ։ Լևոն Տեր-Պետրոսյանի անունը տվեցիք եւ որոշ շրջանակների, հայտնի է իրենց տեսակետ։ Իրենք ասում են, պետք է Արցախը տանք, որ լավ ապրենք։ Հիշում եք, ասաց՝ տղայեք, մի տվեք։ Այո, այս երկրում կան տղամարդիկ, ովքեր գնացել զոհվել են հանուն իրենց հայրենիքի, այրյան գնով ազատագրել են իրենց հայրենիքի մի մասը եւ այրյան գնով էլ պահել են։ Արցախը հայ ժողովրդի ինքնասիրության, արժանապատվության եւ շարունակականության գոյատևման աղբյուրն է։ Ուրիշ հնարավորություն չկա։ Եթե Հայաստանում կլինի որևէ իշխանություն, ում մտքով կանցնի փուլային տարբերակով, անհասկանալի որոշումներով գնալ Արցախի հարցի լուծմանը, ինքը մեկ օր հետո, ոնց որ Լևոն Տեր-Պետրոսյանը իշխանություն չի լինելու։ Ես դավադրության այն տեսություններով չեմ առաջնորդվում, որ Հայաստանի այսօրվա իշխանությունը, նույն Նիկոլ Փաշինյանը կամ Զորաբ Մնացականյանը, եկել են, որ Ղարաբաղ տան։ Մենք այդ տեսությունով չենք առաջնորդվում, որովհետև նախ չենք պատկերացնում այդ ձև մարդ, որ այդ քայլին կգնա։ Երկրորդը, Ղարաբաղ իրենց գրպանում չի, որ տան։ Երրորդն, լավ հասկանում են ինչ է դրա հետևանքները։ Մենք ասում ենք, որ իշխանությունները իրենց քաղաքականության, արտաքին աշխարհի հետ ոչ ճիշտ հարաբերությունների եւ բանակցությունների միջոցով ունենք մտահոգություն, որ երկիրը հանկարծ չբերեն մի իրավիճակի, որը տանի գլոբալ ճնշման կամ պատերազմ։ Այս ուզում եմ ֆիքսենք։ Մենք ասում ենք, որ Արցախի հարցը, նախ փուլային տարբերակը բացառում ենք մեկն միշտ, սա բացառել ենք անցնող բոլոր տարիներին, ընդհանուր Մադրիցյան սկզբունքների ժամանակ էլ շատ հստակ ասել ենք մեր տեսակետը։ Այստեղ պետք է ասենք, որ փուլային տարբերակը նոր բան չի, միշտ էլ շրջանառության մեջ տարբեր ձևերով եղել է, եղել է ընդհանուր համաձայնություն, բայց փուլային իրականացում այս տարբերակը մենք բացառում ենք։ Բանակցությունների հիմքում պետք է դրվի 1991 թվականի անկախության, Արցախի անկախության հանրաքվերի եւ հետագա սահմանադրական հանրաքվեների արդյունքների կամ արտահայտության արդյունքները, այսինքն Արցախը այսօրվա իր սահմաններով։ Ուրիշ ելք, ուրիշ ճանապարհ չկա։ Լավ, հիմա դուք ասում եք այդ դավադրության տեսություններին այդ չեք հավատում, որ եկել է Ղարաբաղ, Հայաստանում ներողություն տեսակետ կա, որ Նիկոլ Փաշինյանը եկել է Ղարաբաղը տա, հա, ասենց բաներ կան, չէ՞։ Չէ, բայց դրանք պատահական չեն ձևավորվել։ Երբ որ Նիկոլ Փաշինյանի կինը ասում է, որ Արցախում զոհվեցին հանուն ոչնչի, ես դրան անդրադարձ եմ։ Իհարկան։ Երբ որ Ալիևը ինչ որ fake ընդվորում լուրի հիման վրա հրավիրում է բան Արցախ, երբ որ Նիկոլ Փաշինյանը, հիմա տեսեք, Լավրովը 3 նման հայտարարություն է արել, 3 բավական բան խիստոնայնությամբ, հա, Նիկոլ Փաշինյանը, որ օրը մի քանի անգամ լայվ է մտնում կամ ստատուս է գրում Facebook-ում, ինչ որ գրառում է կատարում, նույնիսկ կենտրոնական բանկի մամուլի խոսնակ հարություն կբեյանի հացն է կտրում, հա, ինքն է հայտարարություններ անում, կներեք
Արցախի հիմնարձով 3 որևէ բացատրություն Ռուսաստանի արտգործնախարարի այդ հայտարարության մասով չի արվել։ Չի հստակեցվել։ Մինչ օրս, հա, քարոզում են, որ Արցախի բնակչությանը պետք է նախապատրաստել խաղաղության, ճիշտ է։ Միացյալ Նահանգները որոշեց ֆինանսները, ֆինանսավորումը կրճատել ականազերծման ծրագրի։ Այն դեպքում, երբ որ Արցախից պատասխանեցին, որ այդ ծրագրի անհրաժեշտությունը դեռ կա եւ ֆինանսները ուղղորդելու են ամբողջությամբ հասկանում, ինչ եք ասում։ Ես մի ստեղ, այսինքն, այդ որ ասում եք դավադրության տեսություն, այս հայտարարություններից է ձևավորվել այդ մտածողությունը, մտավախությունը, այսպես ասեմ։ Ես դրա համար ասացի, որ իշխանությունները իրենց գործողությունների, քայլերի արդյունքում կարող են ստեղծել մի իրավիճակ, որ հարցը տանի պատերազմի կամ գլոբալ ճնշման, որի արդյունքում Արցախը վտանգի տակ կլինի։ Ես ընդունում եմ, որ արել են բազմաթիվ քայլեր, եւ դրա մասին մենք բազմաթիվ անգամ խոսել ենք եւ արձագանքել ենք, որոնք մեզ տանելու են վատտեղ։ Մենք այսօրվա մեր հայտարարության մեջ շատ հստակ ենք ասել, որ իշխանությունները պետք է հայտարարեն, որ նախ գոյություն չունի փուլային առաջարկ եւ իրենք մերժում են փուլային լուսման հարցի տարբերակը, եւ երկրորդը հայտարարեն, որ իրենց վրա չկա ճնշում փուլային տարբերակով հարցը լուծելու։ Զորապ Նացականյան ըստեյության չհերքեց, չհերքեց։ Ռուբեն Ռուբինյանը, նախկին փոխարտ գործնախարար, հա, հեղափոխական, ինքայլական, այս իր ասասները մեջ մի բերեք, որովհետև ինքը շատ հաճախ չի հասկանում ինչ ասում։ Որովհետև ստեղ գալուց առաջ էլ մի հատ բան լսեցի, էլի մի հատ շատ կոնկրետ հարց տվեցին, էլի թողեց մի խոսքով։ Իրեն հա լուրջ չընդունենք, պատկերացնում եք, նա եղել է որոշ ժամանակ առաջ փոխարտ գործնախարար։ Հիմա իշխանիշում եմ, ինքը որ կնոպկեքի տեղը խառնել էր։ Այո, այո, նորմալ։ Ինչն էի հարցնում, հիմա որևէ պատասխան պետք է հնչի։ Քննարկում են, ոչ թե ասում են փուլային տարբերակ չկա, այլ ասում են փաստաթուղթ չկա։ Հիմա դուք ասում եք պետք է հայտարարել, կողմ են թե դեմ են։ Այո, այո, ներողություն, դրա մասին բաց թողեցի, որ նաև կա թե չկա։ Բայց իրականում այստեղ այդ փուլային տարբերակների փաստաթղթեր տարբեր տեսքերով միշտ ինչ-որ շրջանառության մեջ եղել է, բայց իրանք շղթել են։ Այսինքն, այսպես ձևակերպենք, որ պաշտոնական Երևանի հավաստիացումները, որ սեղանին չկա դրված փուլային տարբերակով լուծման առաջարկ, մեր մոտ խորը կասկած են առաջացնում։ Եվ որևէ իշխանություն նորից են կրկնում, պետք է շատ հստակ նախ մեր իշխանությունները հայտարարեն, որ չկա, եւ Հայաստանի ապագան զարգանալ չզիջելով։ Այս կոնցեպտից շեղվող որևէ քաղաքական ուժ, որևէ անհատ, որևէ կազմակերպություն դատապարտվելու հենց այս մեր ժողովրդի կողմից, այդպես ես Հայաստանի զարգացման ճանապարհը դա է։ Նրանք, ովքեր մեր ժողովրդին քարոզում են, եկեք տանք պրծնենք, լավ ապրենք եւ մեր բոլոր խնդիրները դրանով են պայմանավորված, իրանք պարզապես ազգի դավաճաններն են։ Արցախը մեզ որևէ մեկը նվեր չի տվել։ Մեր ժողովրդի այրան գնով, զրկանքների գնով ազատագրել ենք մեր հայրենիքի մի մասը, որը մեր նաև անվտանգության, որը Երևանի, Հայաստանի Հանրապետության համայն հայ ժողովրդի գոյատևելու, զարգանալու միակ հնարավորությունը։ Հետևաբար սա կասկածի տակ դնել, այդ պարոն Սաղաթելյան, կարճ մի հարցնամ, ապրիլյան պատերազմի դեպքերը, պատերազմի քննիչ հանձնաժողով, ազգային ժողովում ինչու ստեղծվեց, ընդ որում հոտվածներ սկսեցին շրջանառվել եւ կարծիքներ շրջանառել, որ իբրև թե վառելիք չենք ունեցել, զենք չենք ունեցել, այս չենք ունեցել։ Առաջի օրվանից պատասխանը միանգամից ձեր հարցերը, թե գիտեմ ինչ եք ասում։ Ստեղծման առաջի օրվանից Դաշնակցության Գերագույն Մարմինը պաշտոնապես հայտարարությամբ դատապարտել է այդ հանձնաժողովի ստեղծումը, տվել է դրա գնահատականը։ 33 էջանոց փաստաթուղթ ենք պատրաստել եւ հրապարակել, որ սա սխալ ընթացք է։ Իշխանությունները այս հանձնաժողովի ստեղծմամբ մտահոգ չեն, ավելի շատ իրենց հայտարարած նպատակը եւ բուն նպատակը իրարից տարբեր է։ Բուն նպատակը ո՞րն է։ Բուն նպատակը փորձել է վարկաբեկել, ահա, փորձել տանել այլ ուղղությամբ, փորձել նաեւ, այստեղ խոսում ենք նաեւ այն վերահսկողությունից, որը սկզբում խոսում ենք, վերահսկողություն ունենալ բանակի գեներալների, տարբեր զինվորականների, վարկաբեկել, վարկաբեկել։ Հիմա արդյոք կարող է նավթի համաշխարհային
համաշխարհային տնտեսության մեջ նավթի գների այս անկման, հա, արդեն համարյա հասել է 0-ի, զրի ոնց որ նավթի գինը լինի։ Կարող է կամ Հայաստանի տնտեսական, սոցիալական, ներքաղաքական, սոցիալ-տնտեսական այս վիճակով, նաև կորոնավիրուսով պայմանավորված, ոչ միայն եւ նաև պայմանավորված այս թույլ, հա, իրավիճակից, կարող է օգտվել Ադրբեջանը։ Կարող է Աստված մի արածե վատագույն սցենարի դեպքում այս իշխանությունները կարող են մեղքը բարդել նախկին իշխանությունների վրա, ինչպես անում են շատ հարցերում։ Այո։ Այսինքն ուզում եմ հասկանալ, հիմա սա դավադրության տեսություն է։ Այստեղ մի կարևոր բան կա, իշխանությունը պետք է շատ լավ հասկանա, որ չէ, կարող է ասել բանակը թալանել էին, լափել էին նախկինները, դրա համար օրինակ Աստված մի արածե կրվեցին, պարտվեցին։ Աստված չանի, մենք գնանք այդ ճանապարով, իշխանությունը պատասխանատու է երկրում տեղ ունեցող ամեն ինչի համար։ Եվ երկու տարի անցել է, ինքը որևէ ձախողում չի կարող բարդել մեկ ուրիշի վրա, այսինքն այնքան պարզ է, այնքան հստակ է։ Մի կարևոր բան, ասում են, մենք բանակցությունները վատ կետից ենք սկսել։ Չեմ մտնում մանրամասների մեջ, լավ կետից են սկսել, թե վատ կետ, լավ թե վատ տեղից, բայց դուք հնարավորություն ունեք, եթե նախկինում սխալ էին բերել բանակցությունները 10 տարի, 20 տարի, դուք 0-ից ճիշտ տեղով սկսեիք։ Բայց իրենք անտեսեցին, հետևաբար չեմ անդրադառնում, որ 4 տարվա մեջ 4 իրար հակասող հայտարարություն են արել, շատ ենք խոսել այդ մասին, այսինքն դուք ունեիք շանս, եթե իրենք սխալ էին, եւ ես այո, նախկինում էլ թերություններ եղել է, եւ դաշնակցությունը շատ հաճախ քննադատել է, հենց նույն փուլային տարբերակը, երբ որ ինչ-որ փուլում, հենց Փաշինյանն է ասում, զրոյական կետից ենք սկսել, դա էլպես է ասում, բայց տեսեք, ուրեմն եթե ինքը զրոյական կետից է սկսել, ուրեմն թույլ այլևս ոչ մեկի վրա չբարթի, զրոյական կետից սկսել ես, կառուցի քոնը, բանակցությունները տար ճիշտ ընթացքով, արձանագրի լավ արդյունքներ, զրոյական կետից հոյակապը, եթե զրոյական կետից է սկսել, այլևս ուրիշի վրա մի բարթի։